Ժամանակ առ ժամանակ տեղեկություններին տարածում հանգշահագործող այս կամ այն ընկերությունում տեղի ունեցող վթարների մասին, որոնց արդյունքում վնասակար թափոնները թափվում են գետերը, վնասելով դրանց էկոհամակարգը։ Հանքաթափոններ են հայտնվել Լոռու մարզի Ձորագետում, Սյունիքի մարզի Նորաշենի գետում եւ այլն։ Ըստ իրավաբան Արթուր Գրիգորյանի, նման վթարները ոչ միշտ են վատահական։ Հաշառլով այն պարբերականությունը, այն հաջողակությունը, որով որ այդ թափոնները անթա թափվում են գետեր, ջրահոսքեր տարբեր ընկերությունների կողմից, ես կարծում եմ, որ սա ոչ թե վթարների արդյունք է, այլ պարբերաբար այդ թափոնները ուղղակի բաց են թողնվում գետեր։ Ըստ իրավաբանի, այդ վթարները պատշաճ մակարդակով չեն հետաքննվում համապատասխան մարմինների կողմից։ Մենք մեր գրպանից սնուցում ենք տարբեր չինովնիկական, ասենց ճող-ճող ապարատների, հա, բնապահպանական տեսչություն, առողջապահության տեսչությունը եւ այլ եւ այլ, ինչպես նաեւ իրավապահ համակարգ։ Սա մի բազա է, որը պետք է մանրակրկիտ ուսումնասիրի հանրային շահերի վերաբերյալ ցանկացած իրավախախտում եւ փորձի օրենքով սահմանված կարգով ամբողջական փոխհատուցում ստանալ եւ նաեւ վերացնել հնարավոր պատճառները, վերացնել այն պատճառները, որոնք որ հանգեցնում են նման իրավիճակներին։ Մենք ունենք փաստացի, ասենց զավեշտի հասնող իրավիճակ, երբ որ ամեն մի վթարից հետո, երբ որ ողջիներ աղտոտվել մի քանի ամիս առաջ, ինչ որ չնչին գրոշներ ասենց գանձում են որպես վարչական տույժ, եւ ընկերությունները պարզապես այդ գիգանտների համար դա պարզապես ծիծաղ է, էլի, այդ աստիճանի չնչին գումարներ վճարել, իրաց ձեռնտու է անընդհատ այդ աղբը թափել այդտեղ, այդ թունավոր կեղծը թափել շրջակայմիջավայր եւ վճարել այդ լումաները։ Քանի որ նման իրավիճակի արդեն տասնյակ տարիներ եւ որևէ պետական մարմին քայլեր չի ձեռնարկում վթարների հաջախությունը քրճատելու համար, Արթուր Գրիգորյանը դա համարում է ոչ պատահական։ Օրենքով, օրենքին համապատասխան իրավապահ մարմինները պարտավոր են սկսել ամբողջական հետաքննություն եւ պարզել ոչ միայն այն, թե լավ վթար է տեղի ունեցել, ով է մեղավոր դրա համար, մեկ, ինչ ծավալի վնաս է հասցվել, եւ ըստ այդմ պարզել, կա արդյոք քրեական հանցագործության հատկանիշ, մասնավորապես քրեական օրենսգրքի 281-րդ հոդվածը նախատեսում է, երբ որ շրջակայմիջավայրին անհամաչափ վնաս է պատճառվում, կամ էական վնաս է պատճառում այդ վթարների հետևանքով, դա քրեական հանցագործություն է։ Որևէ քրեական գործ մինչ օրս չի հարուցվել։ Սա խոսում է այն մասին, որ մենք գործ ունենք մի համակարգային կոռուպցիոն գործարքի հետ։ Ըստ իրավաբանի, քանի դեռ բնությանը էական վնաս հասնող կազմակերպությունների եւ անձանց նկատմամբ չի հարուցվել գոնե մեկ քրեական գործ, հանքեր շահագործող ընկերությունները շարունակելու են իրենց թունավոր թափոնները լցնել Հայաստանի գետերը։